Մոտոցիկլին փրկարարների Երևանում կսկսենք ավելի հաճախ տեսնել։ Որոշվել է 911 կանչերի մի մասի սպասարկումը դնել երթևեկության մեջ ճկուն տրանսպորտային այս միջոցի վրա։ Օծեր հետ կապված այդ ինչ-որ խնդիր կա քաղաքացիներ, որ նկատում են կենցաղային կանչերի թագ դռների ժամանակ։ Արագարձագանքման համար մոտոցիկլերը կահավորված են անհրաժեշտ բոլոր դետալներով՝ լուսաձայնային ազդանշանից մինչև աշխատանքի մեջ օգտագործվող ամրագոտիներ ու այլ պարագաներ։ Ես իմեր մոտ պարաններն է, մեզի հերիքում է մի պարանը։ Սեղ էլ մեր շանսային գործիքներն է։ Ամեն ինչ ունենք, ես մի սումք են, մեզի բավարարում է լրիվ։ Դուր բացելու, ինչ գիտեք։ Այո, այո։ Բա օծին ո՞նց եք բռնում։ Օծի համար ստես արկ ունենք տեղադրած, ես իմեր օծի սարքն է։ Իսկ դեղատու չունի։ Այո, պարագաներ առաջի բուժօգնության, մեր մոտ ամեն ինչ կա։ Փոքրիկ բեռնախցերից դուրս մոտոցիկլին նաև կրակմարիչներ են ամրացված, հանկարծ եթե ճանապարհներին ավտովթար լինի հրդեհով։ Դե հիմիկվա մեքենաները գիտեք սաղ գազով են, աննախիթար վիճակա, որ սաղի մոտ այդ շլանգների բաների շատ են բռնկվում։ Հենց Զուրաբ Վարդանովն է ի դեպ 2015 թվականին ԱԻՆ-ի համար ընտրել SV Bandit անունով հզոր այս մոտոցիկլերը։ Առաքիչների հազիվ շարժվող մոպեդների հետ չշփոթեք, ասում է, հանգիստ քշելիս սլանում է ժամում 80 կիլոմետր արագությամբ։ 130 ձիաուժենն է, 125 ենը։ Ինքն էլ վարում է, մոտոցիկլավարների օղակի հրամանատարն է, արդեն ՆԳՆ-ի կազմ մտած հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնում։ Միջազգային որակավորում ունեցող Ինսարակի բազայում այս պահին երկու մոտոցիկլ կա։ Անընդհատ հետաձգվել է դրանց օգտագործումը, մինչև որ մայրաքաղաքի խցանումներն ու 911-ի ավելացած կանչերն այլ տարբերակ չթողեցին, պարզաբանում է կառույցի ղեկավարը։ Այս պահի դրությամբ մեկ ամսում մոտ 100 կանչ է արել, կլինի դա օծի կանչ, թե փակ դռան կանչեր, օրվա մեջ երևի 10 կանչ, 15 կանչ սպասարկում է մոտոցիկլը։ Շատ ավելի էֆեկտիվ է եւ արագ հասնելու դեպքի վայր եւ խցանումների ժամանակ շատ էֆեկտիվ է եւ ծախսի առումով ավելի էֆեկտիվ։ Վառելիքի ծախսը տնտեսում են կիսով չափ, մարդկանց օգնության հասնելու ժամանակը շատ ավելին հպարտանում են այստեղ։ Այստեղից վերցնենք Մալացիա Սեբաստիա, եթե վերցնենք ավելի մեծ տարածությունների ժամանակ, մոտապես մի 15 րոպեմ ամենաուշաս մեկից մեքենա դա ուղղակի անհնար է հասնել ներկայությամբ, որտեղ խցանումները Երևան քաղաքում արդեն շատացել են։ Ասացին, եղանակն անձրևոտ չլիներ, մոտոցիկլերը կեսօրին Ավանարինջի անգարում արդեն չէին էլ լինի, որ նկարենք։ Թաց ասֆալտն ամբրան շոքից տեղում չորացավ, ընդունեցին առաջին կանչը։ Առաջադրանքը բնակարանում արգելափակված ընտանիքին օգնել դուռը բացելն է, ուղղությունը Արշակունյաց պողոտա։ Մինչև մենք խցանումներով տեղ կհասնեինք, փրկարարներն արդեն գործնավարտել էին։ Ավելին, պարզվեց, նոր կանչի են շտապում։ Ուր եք գնում այստեղից։ Ինչ այնտեղ։ Կատուն արգելափակվել հորանում։ Համեմատաբար թեթև կանչերը մոտոցիկլով սպասարկելիս 911-ը կարողանում է արագ արձագանքել մեծ թվով զանգերի, այնպես որ ծառայությունը հիմա հերթափոխը լրացնելու բայքեր փրկարար է փնտրում։ Սպորտ բայքեր են, ամեն մարդ չի կարող վարել, պետք է մասնագետ լինի։ Ընթացքում փորձում ենք մասնագետել պատրաստենք։ 3 խումբ 24 ժամով կարողանում ենք սպասարկել, մեկ խումբն է, որ այս պահին պակասում է։ Եթե ամեն ինչ ծրագրածով ընթանա, առաջիկայում մոտոցիկլով փրկարարների վրա կդնեն նաև Երևանի ճանապարհատրանսպորտային պատահարների սպասարկումը։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։